Հենց Լոռու մարզի Տաշիր համայնքում է գործում տարածաշրջանի եզակի ու Հայաստանի ամենամեծ խելացի անասնապահական համալիրը, որտեղ կաթի արտադրության ամբողջ ճանապարհը վերահսկվում է մեկ սկզբունքով՝ սերմից սեղան։ Այստեղ յուրաքանչյուր փուլ սերմի ընտրությունից մինչև պատրաստի կաթնամթերք մեկ ամբողջական ու փակ շղթայի մասն է կազմում։ Ամեն ինչ սկսվում է դաշտից, ընկերությունն ինքն է մշակում շուրջ 850 հեկտար հողատարածք, աճեցնելով բարձրակարգ առվույտ ու եգիպտացորեն։ Ժամանակակից սիլոսացման տեխնոլոգիաների շնորհիվ կերը մինչև 2 տարի պահպանում է իր սննդարար հատկությունները։ Սա նշանակում է, որ կենդանիները տարվա բոլոր եղանակներին ստանում են նույն որակի սնունդ, ինչը բարձրորակ կաթի գլխավոր նախապայմաններից է։ Երեմյան ընկերության մարքետինգի և հաղորդակցության տնօրեն Լուսինե Երեմյանը բացատրում է հենց այս գործընթացը։ Այդ կաթը, որը ստանում ենք մեր կովերից, մենք հատուկ մեքենաներով, փակ շղթայով մենք տեղափոխում ենք Երևանում գտնվող Երեմյան կաթնամթերքի գործարան, այնտեղ այն անցնում է լաբորատոր քննություններ, շշալցվում է էկոլոգիապես մաքուր տարաներում և մեր հատուկ սառնարանային մեքենաներով ուղարկում ենք դեպի սուպերմարկետներ, դեպի մեր սպառողների սեղան։ Այսպիսով, սերմից սեղան հայեցակարգը այդ ամբողջ էկոհամակարգն է ներառում իր մեջ և կարևոր դրույթներից մեկը այն է, որ մենք հնարավորություն ենք ունենում համակարգելու և վերահսկելու սերմից սեղան հայեցակարգի յուրաքանչյուր փուլ, որպեսզի մեր կողմից սահմանված բարձր ստանդարտներին համապատասխան A կարգի բարձրորակ անարատ բնական կաթ կարողանանք պատրաստել և հրամցնել մեր սպառողներին։ Ֆերմայում պահվում է շուրջ 2500 գլուխ խոշոր եղջերավոր անասուն, որոնցից 1500-ը կթու կովեր են։ Եվրոպայից բերված մաքրացեղ կենդանիները մշտապես գտնվում են թվային հսկողության ներքո։ Մոնիտորինգային համակարգը հետևում է նրանց առողջությանը, ակտիվությանն ու սնուցմանը, հնարավորություն տալով մասնագետներին յուրաքանչյուր կենդանու համար ապահովել անհատական խնամք։ 40 տեղանոց շրջանաձև ավտոմատ կիթի համակարգը ժամում կթում է մինչև 250 կով։ Կաթը մարդու հետ անմիջական շփման չի ենթարկվում, այն փակ խողովակաշարով տեղափոխվում է սառեցման համակարգ, անցնում կրկնակի ֆիլտրացում ու պահպանվում անհրաժեշտ ջերմաստիճանում։ Գյուղատնտեսական նախագծերի ղեկավար Արծրուն Խաչատրյանն էլ բացատրում է, թե ինչ տեխնոլոգիաներ են ներդրված ֆերմայում, որոնք ապահովում են կենդանիների առողջությունը, կաթի բարձր որակն ու արտադրության արդյունավետությունը։ Կենդանու առողջական վիճակի, կենդանու մթերատվության համար ամենաառաջնայինը դա կերն է։ Իսկ որպեսզի կերի որակը կառավարելի լինի, ամենահեշտը, երբ որ մենք ենք դա ցանում և մենք ենք կարողանում այդ ամբողջ որակի մասով, ճիշտ ժամանակին հավաքելու մասով, ճիշտ որակով իրան ամբարելու մասով, հա, այդ ամբողջ պրոցեսը որպեսզի մենք անենք։ Մենք ունենք ֆերմային կից դաշտեր, որտեղ որ մեր հիմնական կերեր, այսինքն սիլոսը և սենաժը առվույտի, սիլոսը եգիպտացորենի, ամբողջը մեր դաշտերում ցանում ենք և հավաքելով սիլոսը հասնում ենք մեր հորերի մեջ, այնտեղից արդեն տարին 12 ամիս անընդհատ կարողանում ենք կերակրել։ Ֆերմայում ներդրված են նաև էկոլոգիական ժամանակակից լուծումներ։ Գոմաղբի հեռացման ամբողջ գործընթացն ավտոմատացված է, այն պահեստավորվում ու վերածվում է օրգանական պարարտանյութի, որն օգտագործվում է նույն տնտեսության դաշտերում։ Այսպիսով ստեղծվում է շրջակա միջավայրի նկատմամբ պատասխանատու ու փակ արտադրական համակարգ։ Թարմ կաթը հատուկ կաթատար մեքենաներով տեղափոխվում է Երևանի ժամանակակից գործարան։ Այստեղ այն նախ անցնում է լաբորատոր մանրակրկիտ հետազոտություններ, ֆիզիկաքիմիական, մանրէաբանական ու օրգանոլեպտիկ փորձաքննություն, միայն դրանից հետո սկսվում է արտադրությունը։ Միակ ընկերությունն է Երեմյան կաթնամթերքը, որի գործարանը ունի FSSC 22000 միջազգային սննդի անվտանգության միջազգային սերտիֆիկատը։ Ինչ է նշանակում FSSC 22000։ Սա սննդի անվտանգության համակարգի կարևորագույն և խստիվ պահպանվող սերտիֆիկացման մի համակարգ է, որի արդյունքում սննդամթերքը արտադրվում է ամենաբարձր ստանդարտներով և իր առողջ բաղադրությունը կարողանում է պահպանել մինչև հաճախորդի սեղան հասցնելը։ 70,000 քառակուսի մետր տարածք, 2500 գլուխ խոշոր եղջերավոր, տարեկան 10 միլիոն լիտր անարատ կաթ, 25,000 տոննա բարձրակարգ կեր։ Սա այն է, ինչ պետք է իմանալ Երեմյան ընկերության մասին։ Այս թվերի հետևում միայն արտադրություն չէ, դրանք ներդրում են Հայաստանի պարենային անվտանգության, գյուղատնտեսության զարգացման, համայնքների կայուն առաջընթացի ու միջազգային մրցունակության արտադրության բարձրացման գործում։ Երբ վերահսկվում է ամբողջ ճանապարհը սերմից մինչև սեղան, սպառողը ստանում է ամենակարևորը՝ անվտանգ, բնական ու բարձրորակ կաթնամթերք։